Ալբերտ Էյնշտեյնի բոլոր դասախոսությունները համալսարաններում անցել են բավականին մեծ հաջողությամբ։ Համալսարանի ռեկտորներից մեկը Ալբերտ Էյնշտեյնին խնդրում է, որ ներկա լինել դասախոսությանը և հասկանալ հաջողության պատճառը։ Հաջորդ օրը ռեկտորը նստում է լսարանում, որպեսզի լսի Ալբերտ Էյնշտեյնի դասախոսությունը։ Հենց սկզբից Ալբերտ Էյնշտեյնը հայացքը ուղղում է ռեկտորին և մինչև վերջ հայացքը չի կտրում նրանից։ Դասախոսության վերջում ռեկտորը ասում է. «Բավականին լավ անցավ, ամեն ինչ շատ լավ ընկալեցի, բայց ինչու եք դասախոսության սկզբից մինչև վերջ նայում ինձ»։ Էյնշտեյնը ասում է. «Դա իմ մեթոդն է։ Ես լսարանում գտնում եմ ամենաբութ դեմքը և զգում եմ, եթե նա հասկացավ, ուրեմն ամբողջ լսարանը նույնպես կհասկանա»։